Բարև ձեզ։ Այսօր մեր հարգարժան Դիաննայի հետ կփորձենք մի հատ battle։ Տեսնենք երկուսիցս ով ավելի արագ կարող է հավաքել, ես Ռուբիկ կուբիկը, Դիաննան ջին տոնիկը։ Բայց նախօրոք տալիս ենք Դիաննային, որպեսզի նա սաղ ֆրցնի ինենց, որ ես, բայց Ռուբիկ կուբիկը կներեք, մոռացա ասեմ, Ռուբիկ կուբիկի մի հատ կողմ։ Ռուբիկ կուբիկի հովանավորն է։ Հիմա չասենք ով է հովանավորը։ Էսի Վեգալյան տալիս է սենց։ Խառնի։ Խառնել եմ։ Всё, դու։ Всё։ Դիանան արդեն սա խառնեց։ Всё, գնացինք, գնացինք, տեղերով փոխվանք։ Ես հատուկ պատդաված եմ լինում Գագիկին, որովհետև շեֆը սա կարող է գործից հանի, էլի, որ իրանից ինչ-որ մի բան արագ անեմ։ Հավաքեցի։ Այդ ոնց, նայեմ։ Մի հատ է կարող հավաքել։ Դու գույն ասա, լավ, էդի հավքեմ։ Ներվայնացա, հիմա կարող է բան անեմ, գիտեք, չէ՞։ Ջարդես։ Ջարդի, մեկը քոնն է որ ջուրն։ Որ գույնն էր։ Կարմիրը։ Կարմիրը։ Հիմա ես կներվայնանամ, ոչ մի բան չեմ կարող անեմ, էլ ստիպված պիտի ինձ տուն Թազա նկարը։ Կթափեմ իմ վրա կը։ Մենք այսօր պատրաստեցինք ջին տոնիկ։ Всё։ Սպասեք գոնե մինչև վերջ։ Всё։ Մի րոպե։ Չէ, վերջում կասենք հաղթեց, հաղթեց ընկերությունը։ Ընկերությունը հաղթեց, համեցեք Կորպուս գաստրոբար Դիաննայի ձեռքերով պատրաստած ջին տոնիկը վայելելու համար։ Շնորհակալություն։